Ես Ստոլտենբերգի Թբիլիսուրի գզամնիլեբի ՆԱՏՕ-ս գեներալուրի մդիվնիս մադլոբա քարտվոլ ջարիսկացեպս դա Թբիլիսիդան կիդև էրտխլ մկացրատ գակրետեկը բուլի Քրեմլի։ Ես Ստոլտենբերգմա ռուսեց Սակարթոլոս դեղուկուպացի Սակարտուլ նատոստույս ունիկալուրի պարտնիորի ադա իս ալիանսիս ձևրի գաղթեպա ես, գանցխատեպա ենս Ստոլտենբերգմա պրեմի երթան էրթատ գամարդուլ էրթոբլի ուրիմ հինգզը գաղակետա։ Չրդիլու ատլանտիկորի ալիանսիս գեներալ Հուսետի դա օկուպիրեբուլի տերիտորիաբիր ամդենը չեիցլ բաղմուչնդես դամաբրկոլեբելի պակտորի Սակարթոլոստույս նատոշի գացևրիանի բիզ գզազեմ։ Ես էրթերթիմ թավարի կիտխոայի խորոմելից պրես կոնպերենցիազե Սակարթոլո ռոգործ պիրուելի առած էուրի կյղանա գենշտաբիս դոնեզի է ձարբոտ գենիլի։ Հուսեց մողուծ ոդեպտրում գայիցույոս ապխազետի սատա Սամխրետ ոսետիս տավիս դամողուկի դեպլ սախեմցի պոտաղի արեպիս գանցխադեպադը գայիխանոս ճարեպի։ Նատոս գեներալ ուրիմ դիունիս գզավնիլի սադրեսատի սա օկուպացիո Ոտձդեց խրացավրի սախմցիպոս գադասացխոտ երաշից, իրչա երևա ռոմելի մեմ եսամեմ խարե։ Չոն մի ուեսալմը բիչ ավիսկույս ռեգիոնշի ուսապտխով բիս գածլի էր է բուլ ռոլս։ Համիտոմաց ուածլի էր է թուրտի էրտոված Սակարթոլոսադա նատո շորիս, դա ես տանամշոմ լուբախությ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  հիտխոբրիույի թալցազրիսիտ, դա իմ է դիմոքս մալի մոգ է սաղբիտ նատոշի։ Արավիսար ավգսուպլեբա շող ուզղուդոս, դա մոգ է դեպլ սախեմցիպոս, սուվերանուկ է կանաց տավիսի արջևան։ Դա կարտուելի երիս արջևանի Նատոշի գացևորի անեբամդ է չրդիլու ատլանդիկ որի ալիանսիստույս նիշնոլովանի է Սակարթոլոշի ռեպորմը բիզ գագրձելեբա։ Ալիանշի ինտեգրացիիս գզազ է միղծեղուլի պրոգրեսի դա դագիկ միլի ռեպորմեբի Նիշնոլովանի ռեպորմեբիս գանխործիլ է բիսկալոբազը գածլի էր դա պարլամենտիս միեր ուսապտխոյբիս զետամխետոլովիս ռոլի, ասև է սասամարդլո սիստեմիս միմարդուլ է բիտ գածլի էր դա ռեպորմեբիս գանխործիլ Սամխեդրո ձալեպս տա ռեգիոնուլի ուսապտխոյոբիս պրոգրամաշի մոնացիլ է ուբաս։ Սակարթոլոս միեր նակիսրի ուալդեպուլ է բեպից արմատեպից սուլ դեպա, դա ինտեգրացի ուլի մեկանիզմիս էպեկտիանի գամող Սակարթոլոշի դեմոկրատե ուլի ինստիտուտ էպիս գածլի էր է բարում նատոստույս գանսակութրեպիտ միշնոլովանի է, ես կիդև էրտխել դա ադաստուրա իյն։ Սարեպուլ սա պրեզիդենտ ու արջևնեպ զեմոմ զադեպուլ է ութոս անգարիշ սապասեպ դա։
Kavetsani eutos angarish. Ik akcenti gaketebulia imazerum reformebi unda iqos gangzobiti, reformebi unda iqos utsqveti, imisatvis rom umaglesi standardi dakmaqopildes kveqanashi. Es qoveltvis mnishnolovania, kargia sakartvelostvis, NATO-sa da Evrokavshirshi integratsiis kutkhitats ksurs vikhilot kide upro meti tsinsla am reformebis parglebshi da gadzlierdes tkveni demokratiuli institutebi, gansakutrebit archevnebis kutkhit. NATO-ს გენერალური მდივანი პირისპირ ესაუბრა საქართველოს პრეზიდენტს. რუსეთის ოკუპირებული ტერიტორიების და ნატოში გაწევრიანების გარდა დახურული შეხვედრის მთავარი თემები ჟენევის მოლაპარაკებები და ქვეყნის სამშვიდობო პოლიტიკა იყო. ვაგრძელებთ ამ აგრესიულ პოლიტიკის მიუხედავად ჩვენ სამშვიდობო გეგმებს, ჩვენ სამშვიდობო ნაბიჯებს, რომელიც ყოველდღიურად უფრო რთული ხდება, როცა იკეტება გადასვლის პუნქტები საოკუპაციო ხაზზე, მაგრამ ამის მიუხედავად ჩვენ არ ვიცვლით ჩვენ სამშვიდობო გზავნილებს. უნდა გააქტიურდეს ჟენევის ფორმატი, მიიღოს იმან პოლიტიკური დატვირთვა, ან ჟენევაში, ან სხვანაირად. ნატოს გენერალური მდივნის საქართველოში ვიზიტი საკანონმდებლო ორგანოში სტუმრობით დასრულდა. იენს სტოლტენბერგი პარლამენტის თავმჯდომარეს უმრავლესობის და ოპოზიციონერ დეპუტატებს შეხვდა. მოგვაქვს ძალიან მჭიდრო თანამშრომლობა ნატოსთან სხვადასხვა ფორმატებში და ეს საბოლოო ჯამში უზრუნველყოფს იმას, რომ საქართველო თანდათანობით დაუახლოვდება ნატოს და ჩვენ საბოლოოდ გავხდებით აუცილებლად ნატოს წევრი ქვეყანა. ნატოს გენერალური მდივნის რანგში იენს სტოლტენბერგი საქართველოში მეორედ იმყოფებოდა. დატვირთული შეხვედრების შემდეგ ჩრდილოატლანტიკური ალიანსის გენერალურმა მდივანმა საქართველო დღის ბოლოს დატოვა. საპარლამენტო ოპოზიცია დღეს ნატოს გენერალურ მდივანთან შესახვედრად კონკრეტული კითხვებით მივიდა, რომლებიც ეხებოდა ქვეყნის ტერიტორიულ მთლიანობას, ნატოში საქართველოს გაწევრიანებას და ქვეყნის დემოკრატიას. ოპოზიციონერი დეპუტატები აცხადებენ, რომ აუცილებელია 2020 წელს ქვეყანაში ისეთი დონის საპარლამენტო არჩევნები ჩატარდეს, რომელიც არ მოახდენს უარყოფით გავლენას გაწევრიანების ერთ-ერთი წინაპირობა.